Երևանի Խաչատուր Աբովյանի անվան մանկավարժական համալսարանի 3-րդ մասնաշենքի 4-րդ հարկում հրդեհ էր բռնկվել։ Արդյունքում 6 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։ Այս սցենարով արտակարգ իրավիճակների նախարարությունը այսօր մանկավարժական համալսարանում ցուցադրական ուսումնավարժան կանցկացրեց։ Նախ մասնաշենքից տարհանվեցին թվով 1274 ուսանողներ և դասախոսական կազմը, որից հետո հրշեջները սկսեցին մարել 4-րդ հարկի կրակն ու տարբեր փրկարարական միջոցներով ներքև իջեցրեցին պայմանական 6 տուժածներին։ Ուսումնավարժությանը հետևում էր անձամբ արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը։ Ես կարծում եմ, որ մենք ավելի հաճախ պետք է այս ուսումնավարժանքները անցկացնենք բարձրագույն ուսումնական հաստատություններում, դպրոցներում, որովհետև համար մեկը, որ չխուճապի չմատնվեն մեր ուսանողները, որ եթե եղել է ինչ-որ տեղի ունեցել մեր աղետ, յուրաքանչյուրը կարողանա իր առջև դրված խնդիրները կատարի։ Երևանի պետական մանկավարժական համալսարանի ռեկտոր Ռուբեն Միրզախանյանը, ով նույնպես հետևում էր վարժանքին, համաձայնեց, որ ուսանողները նման փորձ չունեին և ավելի դանդաղ էին գործում։ Մենք մեր համալսարանում մեծ կարևորություն ենք տալիս արտակարգ իրավիճակների ընթացքում որոշակի գործունեությանը, եկեք համաձայնվենք, որ ապագա ուսուցչի համար դա առավել կարևոր է։ Ուսումնավարժությունից գոհ են նաև ուսանողները։ Միշտ պետք է կրկնվի այս միջոցառումները, որպեսզի մեր ժողովուրդը պարզապես ներկայացված լինի, թե ինչ պետք է ասի դրան այդ ժամանակ, ավելի ժամանակ։ Շնորհակալություն։ Ուրա! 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 Սաթենիկ Հովսեփյան, IPF.